Թուրքի գործերի հարգելի գլխավոր հանձնակատար, հարգելի գործընկերներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ վերջին տարում դեպի Հայաստան հայրենադարձման կամ ներգաղթային որոշակի process-ներ են նկատվում, եւ եթե հետևել եք, պիտի իմանաք, որ 2025 թվականը առաջին տարին է ըստ էության մեր անկախությունից ի վեր եւ բացառյալ կոവിഡ്ի համաճարակի շրջանը, երբ որ սպეციფիկաներ կային, երբ որ Հայաստան վերադարձած քաղաքացիների թիվը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների թիվը գերազանցել է Հայաստանից հեռացած քաղաքացիների թվին։ Ես խոսում եմ շուրջ ավելի քան 8000-ով։ Ես խոսում եմ քաղաքացիություն ունեցող անձանց մասին, բայց եթե այս վիճակագրությունը մենք դիտարկենք մեր հայրենակիցների թվի տրամաբանությամբ, համոզված եմ, որ այս ցուցանիշները ավելին կլինեն, եւ իհարկե ակնհայտ է, որ նաեւ որոշակի արտաքին ազդակներն են նպաստում այս process-ին, բայց ես ուզում եմ հիշեցնել նաեւ, որ Սիրիայի իրադարձությունների հետ կապված 2014 թվականն էր դա, եթե չեմ սխալվում, ավելի քան 20000 սիրիացի մեր հայրենակիցներ հանգամանքների բերումով եկան Հայաստան, բայց նրանցից շատ քչերը մնացին Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն այդ դեպքում էլ ներգաղթ տեղի ունեցավ, բայց գործնականում անմիջապես կամ շատ արագ այդ մարդկանց 90 եւ ավելի տոկոսը Հայաստանից հեռացավ։ Հիմա իրադրությունը այլ է, մարդիկ վերադառնում են, գալիս են Հայաստանի Հանրապետություն, անշարժ գույք են ձեռք բերում, ներդրումներ են անում, այսինքն կապում են իրենց կյանքը կամ փորձում են կապել կամ պիլոտ են անում, եթե կարելի այդպես ասել, ինչքանով է հնարավոր Հայաստանում ապրել։ Եվ նաև այս process-ի տրամաբանության մեջ է մտնում Իգոր ծրագիրը, եւ երբ որ Իգոր ծրագիրը մենք սկսեցինք, դեռ այսպիսին չէր իրավիճակը, բայց ես հույս ունեմ, որ Իգոր ծրագիրը ավելի գործնական վերադարձի, ավելի հուսալի մեխանիզմ կդառնա։ Դուք տեղյակ եք, որ եթե տեղյակ եք, որ վերջերս ես հայտարարություն հրապարակեցի հրավիրելով աշխարհի լավագույն 200 բուհերի շրջանավարտներին ներգրավել Հայաստանի պետական կառավարման համակարգում, ելի եթե հետևել եք իրադարձություններին, գիտեք, որ արդեն կան կոնկրետ նշանակումներ, եթե չեմ սխալվում, այդ ձևաչափով արդեն իսկ 8 նշանակում եմ ես իրականացնել, խոսքը վերաբերում է այն պաշտոնյաներին, ում նշանակում է վարչապետը, այդ նշանակում է, որ բարձրաստիճան պաշտոնյաների մասին է, արդեն առաջիկայում մի շարք դեպքերի հետ կապված որոշումներ ես արդեն ունեմ, եւ ուրախությամբ եմ արձանագրում, որ առնվազն մի քանիսը նաև իգործ ծրագրով հետաքրքրված անձինք են, այսինքն իգործի բերումով են առաջին անգամ առնչվել Հայաստանի պետական կառավարման համակարգում աշխատելու հնարավորության հետ։ Եվ ընդհանուր առմամբ այս երկու գործընթացները կամ երեք գործընթացները նկարագրելով ուզում եմ ընդգծել այն տեսլականը, որը մենք հիմա իրականացնում ենք, եւ նաեւ ուզում եմ ասել, երևի նախորդիվ միտքս կիսատ մնաց ինչ-որ առումով, որ ի տարբերություն 2014 թվականի, նույնիսկ 2019-20 թվականների, այսօր հայրենադարձման միտումները ավելի վստահ են դառնում, այդ թվում խաղաղության օրակարգի եւ հաստատված խաղաղության շնորհիվ, որովհետեւ սա նույնպես գործոն է, որը մենք անպայման պետք է հաշվի առնենք, եւ նաեւ մենք հիմա ավելի ու ավելի շատ ենք կենտրոնացած Հայաստանի Հանրապետության այսօրվա եւ ապագայի այն ընկալման վրա, որը մենք ձևակերպել ենք իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ, ինչի մասին է այդ գաղափարախոսությունը, եթե մի նախադասությամբ ձևակերպելու լինենք, այդ գաղափարախոսությունը նրա մասին է, որ Հայաստանի Հանրապետության որպես պետության գոյության իմաստը եւ նշանակությունը իր քաղաքացիների անվտանգությունը եւ բարեկեցությունը, ազատությունը,
ինքնության պահպանումը եւ զարգացումը ապահովելն է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքում։ Ինչն է այստեղ նորություն եւ կա արդյոք այստեղ նորություն։ Այո, այստեղ կա նորություն եւ այդ նորությունը շատ կարեւոր է, որովհետեւ ի սկզբանե Հայաստանի Հանրապետության անկախության process-ի հիմքում դրվել է մի փոքր այլ տրամաբանություն։ Այդ տրամաբանությունը մոտավորապես հետեւյալն է, որ Հայաստանի Հանրապետությունը մեզ համար հենման կետ է ավելի ընդարձակ Հայաստան կամ ինչ որ ավելի մեծ բան ունենալու համար եւ ըստ էության մենք բոլորս առաջնորդվել ենք այդ տրամաբանությամբ եւ եթե մենք դա ամեն օր չենք արձանագրել, բայց մեր սոցիալ հոգեբանությունը աշխատել է տրամաբանությամբ։ Բայց նաեւ այս ողջ ընթացքում այդ տրամաբանության գործունեության ողջ ընթացքում գործնականում հնարավոր չի եղել կանգնեցնել Հայաստանից արտագաղթը։ Է շատ հետաքրքիր երևույթ է։ Ու սկզբունքորեն պետք է հասկանալ ինչն է սրա պատճառը։ Եվ ինչն է պատճառը, որ հիմա մենք ներգաղթային երևույթներ ենք տեսնում, ես համոզված եմ, որ դա կշարունակվի, կես տարվա տվյալները ցույց են տալիս, որ կա մեծ հնարավորություն, որ այս տարվա վերադարձի ցուցանիշները նույնիսկ ավելի մեծ են լինելու, քան նախորդ շրջանում։ Ես այս թեմայի շուրջ շատ եմ մտածել, թե ինչի օրինակ նախորդող շրջանում ոչ մի կերպ ի հեճուկս բոլոր ամեն ինչի հնարավոր չի եղել։ Այսինքն ինչպես է եղել, որ մենք այդ գաղափարաբանությունը որդեգրել ենք, բայց այդ գաղափարաբանության պայմաններում Հայաստանը ըստ էության դատարկվել է, ընդ որում նաև մեր կառավարման շրջանում, որովհետև երկար ժամանակ մենք այն կանխավարկածով էինք, որ Հայաստանում հաստատված բարքերը եւ այլն, դրանք են պատճառը արտագաղթի, որ ենթադրում եմ էլի ինքը ունեցել է այդպիսի բան, դա էլ է պատճառը, բայց նույնիսկ հեղափոխության տարում եւ հեղափոխության հաջորդ տարում, երբ որ տենց էյֆորիկ մթնոլորտ էր, ներգաղթի այս ցուցանիշները դրական չեն եղել եւ սա պետք է հասկանալ։ Եվ էլի, երբ որ ես այդ թեմաների շուրջ մտածում եմ, ես կարծում եմ մի հատ ֆունդամենտալ խնդրեմ կա, որը հենց հիմա վերջին տարիներին 2024 թվականից հետո Հայաստանում լուծվել է։ Այդ ֆունդամենտալ խնդրեմը հետեւյալն է, եւ դա շատ վաղուց խնդրեմ է։ Այդ խնդրեմը իմ կարծիքով իմ ուսումնասիրությամբ իմ դիտարկումներով ինքը հազարամյա պատմություն ունի։ Որն է այդ խնդրեմը, որ Հայաստանի Հանրապետությունում գաղափարները եւ գաղափարաբանությունները ձևակերպվել են սովորաբար էլիտաների կողմից եւ պարտադրվել են հանրությանը եւ ժողովրդին։ Այսինքն այն գաղափարաբանությունը, որ երկրում գործել է, ինքը ձևակերպված է եղել էլիտաների, քաղաքական, տնտեսական, հոգևոր, կղերական էլիտաների կողմից։ Այսինքն ոնց որ մենք մեր սենյակում, այս սենյակում հավաքվենք, ասենք գիտեք ինչ, մեր ժողովուրդը պետքա սենց մտածի, մենք պետքա սենց մտածենք, որովհետև ճիշտ մտածողության ձևը է սա։ Եվ մենք այդ տառերը գիտենք, գրել գիտենք, ուրեմն մենք գրենք մտածողության ճիշտ ձևերը, երգերը, կինոները եւ ասենք որ մտածողության շրջանակ ձևակերպենք եւ միշտ սրա հետ մենք ունեցել ենք կոնֆլիկտ 2018 թվականին առաջին բանը որ հակասել այս տրամաբանությանը եղել է հեղափոխությունը որովհետեւ հեղափոխությունը չի ձևակերպվել ուրիշների կողմից եւ չի պարտադրվել ժողովրդին այլ հեղափոխությունը ինքը ընկալվել է եղել է եւ իրականում դա Ես ձեզ ուղիղ ասեմ, ես նույնիսկ 2017 թվականի երկրորդ կեսին ընտրություններից հետո, երբ որ ես տենց նույնիսկ հրապարակային այդ թեմաներով գրառումներ եմ արել, որ էլի մարդիկ անդադ այդ իմ կյանքում մի քանի անգամ ա եղել, որ մարդիկ ինձնից պահանջել են հեղափոխություն անել, մի անգամ 2008 թվին ա եղել, մի անգամ 2013 թվին ա եղել, ես 2017 թվին նույնիսկ տենց ֆրուստրացիաս եմ արտահայտել իմ Facebook-յան էջերում կլինի, ով հետաքրքիր է, որ մանգա կգտնեք։ Այդ բանի հեղափոխության անընդհատ կոչերով եւ այլն, հիշում եմ մի անգամ ազգային ժողովի պատգամավոր էի ես,
մի մարդ եկավ, էլի տենց այդ շրջանն էր, երբ որ հանրությունը կամ սոցիալական ցանցերով ինձ եւ իմ շրջապատը ասում էր, որ պետքա բան գնալ հեղափոխական գործողությունների։ Հիշում եմ մի քաղաքացի ինձ նամակ էր գրել, ազգային ժողովը ընդունելության էր եկել, ազգային ժողովում ես իրան ընդունում էի ընդունարանում, ինքը ինչ-որ անարդարություններից բանից էր բողոքում, որ պետք ասեն չի լինի, վերջա պետք տալ էս ամեն ինչից, մեկին ինչ-որ թղթեր հանեց, sense պապկայով թղթեր էր բերել, մեկի մեջից հանրապետական կուսակցության անդամի տոմսը ընկավ, ահա որ բան եղա, նեղվեցի եւ դերվայնացա եւ դրանից հետո գնացի բան ինչ որ ժամանակ անց գրառում արեցի որ սենց այս մարտիկ հեղափոխական բրավադայով գալիս են եւ այլն հետո թղթերի միջից ու նկարագրել է այդ դեպքը ես նկատի ունեմ այդ սենց տրամադրություններ իմ մոտ 2017 թվականի վերջին 2018 թվականի սկզբին բայց այնուամենայնիվ այդ ճնշում չասեմ այդ process-ը որը գնում էր որ ես զգում եի որ մարդիկ ակնկալում են որ ինչ որ մի բան պետք է արվի եւ տեղի ունեցավ ինչ տեղի ունեցավ ես ինչի համար սա ասացի որ հեղափոխությունը ինքը իրոք նեն չի որ ինչ որ նեղ տեղում փակսենյակում բան արվե որոշվել է եւ պարտադրել եթե նույնիսկ որոշվել է պարտադրելու ոչ մի մեխանիզմ չկար այսինքն քայլել ենք մարդիկ եկել են ես նկատի ունեմ մեր իրականության մեջ առաջին հաջող դեպքը ընդ որում շատ երկար ժամանակ որ մարդիկ տենց մի բան զգացել են մի բան որոշել են ու իրանց որոշածով ա եղել այդտեղ էլ է հեղափոխությունը երկրորդը իրական Հայաստանի գաղափարախոսությունն է երբ որ դա ծնվել է իրականում մարդկանց իրական կյանքում դուք կհիշեք 2021 թվականի ընտրությունները եւ ընտրություններից հետո խորհրդանում մեր հասցեին հնչող քննադատությունները մեզ ասում են ձեր բանի այս ծրագիրը չեք այս կետը չեք կատարեն կետը գրել եք որ Շուշին պետքա դեօկուպացվի Հադրութը չգիտեմ եւ այլն ու իրոք գրել ենք բայց ես կառավարության ծրագիրը ներկայացնելիս 2021 թվականի օգոստոս ամսին ես կառավարության ծրագիրը ներկայացնելիս այդ թեմային անդրադարձել եմ ասել որ այս քաղաքական այս քարոզարշավը առանձնահատուկ էր նրանով որ ինքը կենթանի process էր մենք մի տրամաբանությամբ մտանք կենթանի քարոզարշավի մեջ եւ ուրիշ տրամաբանությամբ դուրս եկանք մենք մտանք Շուշին դեօկուպացվելու հանձնառությամբ դուրս եկանք խաղաղություն հաստատելու հանձնառությամբ ես եթե ուշադիր եք ես այս թեմաներին շատ անդրադարձել եմ էլի ես մասնավորապես որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության եթե չեմ սխալվում նախորդ համաժողովներից մեկին շատ ընդարձակ ելույթով սրան անդրադարձել եմ թե ոնց մարդիկ եւ ես հատկապես կանայք ես այդ կանանց անվանեցի սնուցող մայրեր այդ քարոզարշավի ընթացքում կոնկրետ ինձ անձամբ ինձ մյուս գործընկերներին պարտադրեցին փոխել քաղաքական հայացքները եւ փոխել քաղաքական օրակարգը եւ այդ ես ինչպես ասում եմ ավանդական դաշնակցական գաղափարաբանությունից անցում կատարել մի գաղափարաբանության որի արդյունքում ձևակերպվեց իրական Հայաստանի գաղափարախոսությունը եւ որը ոչ միայն ձևակերպվեց, այլև շատ հետաքրքիր է ինքը, երբ որ ձևակերպվեց, ինքը արագ իրականացվեց։ Ես առաջի անգամ իրական Հայաստանի գաղափարախոսության մասին խոսել եմ 2024 թվականի ապրիլին ազգային ժողովի ամբիոնից, եւ դրանից շատ հետո տեղի ունեցել սահմանազատման գործընթացը եւ կնքվել է Ադրբեջանի այդ սահմանազատման համաձայնագիրը, որը առաջին համաձայնագիրն էր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ որ դե յուրե պարտադիր ուժ ունի եւ որից հետո եղավ 25 թվականի իրադարձությունները։ Իմ այս երկար պատմությունը ինչի պատմեցի, ասելու համար, որ ես հիմա համոզված եմ, որ ներգաղթի process-ը ինստիտուցիոնալ է լինելու, որովհետեւ այսօր Հայաստանը կառավարվում է այն տրամաբանությամբ եւ գաղափարաբանությամբ, որը ոչ թե էլիտաների կողմից պարտադրվել է ժողովրդին, այլ ժողովրդի կողմից պարտադրվել է էլիտային, տվյալ դեպքում էլիտա ասելով նկատի ունեմ կառավարող ուժին, որ այդ առումով կառավարում է։ Եվ հետեւաբար կարծում եմ, որ սա նոր իրադրություն է մեր պատմության մեջ, ընդհանրապես մեր շատ երկար պատմության մեջ նոր իրադրություն է, որը մեր պետության առաջ անսահման հորիզոններ է բացում,
Բայց դա դեռ ոչ մի բան չի նշանակում, որովհետև բացված հորիզոնը մի բան է, այդ բացված հորիզոնով կարողանալ առաջ շարժվելը երկրորդ բան է, որովհետև ցանկացած պահի կարելի է մի հատ անենց քայլ անել, որ էլի հայտնվել այն նույն տրամաբանության մեջ, ինչ տրամաբանության մեջ եղել ենք ընդամենը 2.5 տարի առաջ կամ 2 տարի առաջ։ Եվ հետևաբար կարծում եմ, որ այս process-ները ապատահական չեն, ես նկատի ունեմ հայրենադարձության process-ները, եւ երկրորդը շատ արժեքավոր են, եւ ես հույս ունեմ, որ մենք նաեւ այդ թվում Հայաստանի եւ Սփյուռքի հարաբերությունների վերաֆորմատավորմամբ կկարողանանք այս տրամաբանությունը զարգացնել եւ Հայաստանը իսկապես դարձնել մի պետություն, որը զարգանում է, որի բնակչությունը աճում է առաջին հերթին հայրենադարձության եւ իհարկե նաեւ ժողովրդագրության ռազմավարության իրականացման շնորհիվ եւ այստեղ շատ մեծ դեր ունի մարդկային այն ներուժը, որը ներգրավված է լինելու այդ պլանի եւ ռազմավարության իրականացնելու գործում եւ իգործ ծրագիրը այդ ներուժին հանդիպելու, այդ մարդկանց հետ հանդիպելու համակարգը, որը հույս ունեմ ժամանակի ընթացքում գնալով ավելի ու ավելի արդյունավետ կդառնա։ Իմիջիալոց հետաքրքիր է, մենք ունենք վիճակագրություն ծրագրի մասնակիցներից ինչքանն են ներգրավված մնացել պետական կառավարման համակարգում, այսինքն մարդիկ, որ եկել են ու տենց էլ միջև հիմա աշխատում են։ Շատ հակիրճ, մեծարգո պարոն վարչապետ, նախ շնորհակալություն ձեզ մեր 6-րդ գործականների խմբի հետ հանդիպման համար, սա մեր 6-րդ նաև հանդիպումն է ձեր հետ։ Շատ կարևոր կետեր մատնանշեցիք գործի իմաստի, նաև այն գաղափարախոսության, որի շուրջ գործը ստեղծվել էր, որը մեր Սփյուռքի կադրերը ներգրավելն էր Հայաստանի պետականության եւ համակարգերի կայացման մեջ, նույնիսկ 1 տարվա ժամկետով, սակայն ի պատասխան ձեր հարցին ուրախությամբ նշեմ, որ վերջին 5 տարիների 6-րդի մասին դեռ շուտ է խոսել, վաղը չեմ կարող ասել, բայց նախորդ 5 տարիների մասնակիցների 68-ից 70%-ը մնացել են Հայաստանում։ Այո, եւ նրանցից 15%-ը շարունակում են պետական համակարգում ծառայել։ Ուզում եմ նշել, որ անցյալում մենք ունեցել ենք փոխնախարարներ, գերատեսչության ղեկավարներ, որոնք եկել են իգործից, ծնվել են իգործ ծրագրից, եւ այդ տենդենսը հուսամ, որ շարունակվելու է։ Մեր եթե նայեք պատկերին մեր գործականների, կտեսնեք նաեւ, որ ընդհանրապես երիտասարդ պատկեր է, որը ուղղակիորեն համընկնում է ձեր արտահայտած անմտքի հետ, որ Հայաստանը գրավիչ է մարդկանց համար, ոչ թե որոնք ասում են, գիտեք, սա ընդունված բաներ, ես ինքս Սփյուռքում հաճախ լսում եի, որ թոշակի անցնեմ գնամ Հայաստանում ապրեմ, կամ ուզում եմ, որ կներեք կոպիտ կանչի դե գերեզմանս կուզեմ Հայաստանում լինել, բայց մենք ունենք երիտասարդներ, որոնք տեսնում են իրենց ապագան Հայաստանում, այսինքն ճիշտ դրակապատկերն է մարդիկ, որոնք պատկերացնում են իրենց որպես կայացած մասնագետ, կայացած մարդ, կայացած հուսամ Հայաստանի քաղաքացի հենց Հայաստանում։